ժամը 17-ն է, եթերում ազատ լուրերն է, տաղավարում աշխատում է Լուսինե Զարայլյանը, բարևձեզ։ Շվեդիայի արտաքին գործերի նախարար Ան Լինդեն ողջունել է Բրյուսելում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հանդիպումը։ Նա Թվիթերի իր միկրոբլոգում գրել է, թե Եվրոպական միության համար կարևոր է մասնակցությունը Հարավային Կովկասում խաղաղություն և գայունություն հաստատելու գործընթացին։ Բրյուսելում օգոստոսի 31-ին Միշելի միջնորդությամբ տեղի էր ունեցել եռակողմ 4-րդ հանդիպումը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ այսօր տեղի ունեցած հեռախոսազրույցում քննարկել է Լեռնային Ղարաբաղի հարցով եռակողմ համաձայնությունների կյանքի կոչման ընթացքն ու հեռանկարները։ Այս մասին հայտնել են Ռուսաստանի արտգործնախարարությունից։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել շփումները։ Այսօր Արցախի Հանրապետության հռչակման օրն է։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ը հայ ժողովրդի պատմության մեջ մտա որպես ճակատագրական ու վճռորոշ օր։ Երեք ամիս անց դեկտեմբերի 10-ին խորհրդային միության կազմալուծումից մի քանի օր առաջ Լեռնային Ղարաբաղում անցկացվեց հանրաքվե, որի ընթացքում բնակչության մեծամասնությունը կողմ արտահայտվեց Ադրբեջանից լրիվ անկախանալու օգտին։ Օրվա ակապակցությամբ շնորհավորական ուղերձներ են հղել Հայաստանի և Արցախի ղեկավարները, նաև այլ պաշտոնատար անձինք։ Անկախության հռչակման 31-րդ տարեդարձը Արցախը դիմավորում է բավական բարդ իրավիճակում։ 2020 թվականի 44-օրյա պատերազմը ծանր հետևանքներ թողեց Արցախի և Արցախահայության վրա։ Չնայած տարածքային և մարդկային կորուստներին, պատերազմի հետևանքով առաջացած ծանր մարտահրավերներին, Արցախն այսօր շարունակում է գոյատևել։ Պատերազմներից հետո Լեռնային Ղարաբաղում կամ դրա մի հատվածում շարունակում են ապրել մեր հայրենակիցները և նրանք իրավունք ունեն ապրել իրենց բնորանում, անվտանգ միջավայրում, որտեղ պաշտպանված կլինեն իրենց իրավունքները։ Այս մասին նշված է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուղերձում։ Անտեղի են Լեռնային Ղարաբաղի որպես տարածքային միավոր գոյություն չունենալու և Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հանգուցալուծված լինելու մասին բոլոր հայտարարությունները, քանի դեռ անբեկանելիորեն հասցեագրված չեն Արցախահայության անվտանգության և իրավունքների պաշտպանության խնդիրները, և ըստ այդմ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդիրը, ինչի առնչությամբ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունն ունի միջազգային հանրության կողմից հաստատված և չեղարկված մանդատ, նշել է Նիկոլ Փաշինյանը, ընդգծելով, որ միջազգային հանրությունը պարտավոր է ջանքեր գործադրել 44-օրյա պատերազմի հետևանքով առաջացած հումանիտար խնդիրների հասցեագրմանը և թույլ չտալ Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների քաղաքականության իրականացումը։ Վարչապետը վստահեցրել է, որ Հայաստանը շարունակ ելու է աջակցություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղում բնականոն կենսագործունեության ապահովմանը, անվտանգության և մարդու իրավունքների պաշտպանության խնդիրներին։ Այսօր մենք մեր երախտագիտություն ենք հայտնում Լեռնային Ղարաբաղը մարմնավորող անձին, և մեր խնդիրն է խաղաղ քաղաքակիրթ միջոցներով, բանակցությունների միջոցով ապահովել նրա խաղաղ ապրելու և արարելու անօտարելի իրավունքը։ Այսօր մենք խոնարհաբար հիշում ենք Լեռնային Ղարաբաղում մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանության համար նահատակված մեր եղբայրներին և քույրերին, և նրանց հանդեպ մեր պարտավորությունը ապահովել խաղաղ Լեռնային Ղարաբաղը, խաղաղ Հայաստանը, խաղաղ Հարավային Կովկասը։ Իսկ Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանն իր ուղերձում նշել է, որ Արցախի ժողովուրդը 31 տարի հետո էլ հաստատակամորեն ու վճռական հայտարարում է, որ ի հեճուկս ժամանակի բոլոր փորձությունների հավատարիմ է իր ընդունած որոշմանը, հավատարիմ է իր ընտրած ուղուն, որն անշրջելի է և անխափան։ Արցախը պետք է միշտ լինի կանգուն, լինի հայկական և շարունակի իր ընթացքը անկախության ճանապարով։ Մենք խորապես շնորհակալ ենք մայր Հայաստանում և Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին մշտապես ցուցաբերվող զորակցության համար, Ռուսաստանի Դաշնությանը Արցախում ստանձնած մեծ առաքելության համար և բոլոր այն պետություններին, քաղաքական ու հասարակական գործիչներին, որոնք այս բոլոր տարիներին եղել են մեր կողքին, հավատարիմ մնալով արդարության, մարդասիրության և ժողովրդավարության համամարտկային արժեքներին։ Արցախի անկախության 31-րդ տարեդարձի կապակցությամբ ուղերձ է հղել նաև Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հայաստանի օրենսդիր մարմնի ղեկավարը նշել է, որ պետք է լինենք միասնական, համախմբված և ուժեղ հանուն սեփական հայրենիքի, պետականության, ժողովրդի ազատության ու անկախության պահպանման։ Արցախի անկախության առիթով շնորհավորանքներ են հղել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի անդամները։ Նրանք վստահեցրել են, որ Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբն իր աջակցությունն է հայտնում և կանգնած է Արցախի ժողովրդի կողքին։ Կոնգրեսականները նշել են նաև, որ կարևոր են համարում Արցախի ժողովրդի ուղիղ մասնակցությունը երկրի տարածքային ամբողջականության, միջազգային կարգավիճակի և կայուն ու տևական խաղաղության վերաբերյալ բանակցություններին։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, ազատ լուրեր։
Պաշտպանության բանակի բարձրաստիճան սպայակազմը Արցախի պաշտպանության նախարար Կամո Վարդանյանի ղեկավարությամբ այցելել է Ստեփանակերտի հուշահամալիր Եզվ-զինվորական պանթեոն, որտեղ Հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանի գլխավորությամբ հարգանքի տուրք մատուցել հանուն Արցախի Հանրապետության ստեղծման ու կայացման նահատակված հերոսների հիշատակին ծաղիկներ խոնարել նրանց շիրիմներին։ Տոնական օրվա կապակցությամբ դիրքապահ զինծառայողներին շնորհավորելու նպատակով բարձրաստիճան զինվորականներից և իշխան ներկայացուցիչներից կազմված խմբերն այցելել են նաև շփման գիծ։ Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը կմեկնի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այսի ընթացքում նա քաղաքական խորհրդակցություններ ու կարևոր հանդիպումներ կունենա։ Բաբայանն Արցախի անվտանգության և անկախության մասին ելույթ կունենա Ամերիկայի Միացյալ Նահանգների Հայդատի հանձնախմբի միջոցառմանը, նաև որպես հիմնական զեկուցող հանդես կգա ԱՄՆ կոնգրեսում կայանալիք կոնֆերանսի ընթացքում, որը կկայանա սեպտեմբերի 19-ին։ Հայաստանի նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը նրա ընտանիքն ու նրա հետ կապված այլ անձին կանցնում են Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործով։ Ըստ ցանուցման դատախազություն են հրավիրվել Աբրահամյանի հետ կապակցված 13 անձ, այդ թվում նրա կինը, դուստրը, որդին, որդու կինը, ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի դուստրը, Հովիկ Աբրահամյանի ազգականներից Արտաշատի նախկին փոխքաղաքապետ Գագիկ Պողոսյանը, Աբրահամյանի թիկնազորի պետ Բագրատունի Բարսեղյանը, վարորդ Գրիգոր Գևորքյանը և այլք։ Այլ թեմաների մասին Երևանի համար 40 հիմնական դպրոցում գիտելիքի օրը նշանավորվել է Արցախյան անմահ հերոսների անվամբ դասասենյակների բացմամբ։ Այդ դասասենյակներում աշակերտները հնարավորություն կունենան ոչ միայն սովորել, այլև ծանոթանալ 44-օրյա պատերազմում ընկած հերոսների սխրագործություններին։ Սեպտեմբերի 1 գիտելիքի տոն, որն աստարարում է նոր ուսումնական տարվա մեկնարկը։ Այս տարի այն Երևանի թիվ 40 հիմնական դպրոցում առանց նահատուկ իրադարձության էր վերածվել։ Դպրոցն իր սիրելի շրջանավարտների 44-օրյա պատերազմի անմահ հերոսներ Արման Խաչատրյանի և հատուկ ջոկատային Համլետ Հովանիսյանի անուններով դասասենյակներ անվանակոչեց, դրանով իսկ վառ պահելով նրանց անունն ու հայրենանը վերգործը։ Իր համար առաջինը հայրենիքներ, ամեն ինչից վե իր համար հայրենիքներ, և նրա համար ոչ մի արգելք, ոչ մի խտրանք չկար, ինքը պիտի գնար ու գնաց հանուն հայրենիքի։ Դեր դպրոցական տարիներին շարադրություն էր գրել ուղված զինվորին, այսպես էր ավարտել շարադրությունը. Այսօր դու ես հայրենիքիդ պաշտպանը, վաղը ես, այդպես էլ եղավ, ասեց ու արեց, դարձավ հայրենիքի պաշտպան։ Իրենց պատգամը եղավ ապրեցնել, տեր կանգնել հայրենիքին և մենք դա անում ենք։ Արցախյան պատերազմում հայ ժողովրդի արժանապատիվ ու խաղաղ ապագայի համար մարտնչած ու երկնային ճամփան բռնած տղաների անունները կրող դասասենյակներում իրենց իրերն են՝ շքանշաններն ու զինվորական հագուստները։ Նրանք տվեցին իրենց ամենաթանկը, իրենց կյանքը, թափեցին իրենց արյունը, իրենց արյան հետքերով գծեցին մեր պարտականության ճանապարհը։ Մեզ այս պահին մեզանից չի պահանջում արյուն թափել, բայց պահանջվում է մեր քրտինքը թափել, մեր ճանկն ու եռանդը չխնայել ճիշտ դաստիարակելու համար մեր սերունդներին։ Հայրենիքի նվիրյալներն Արցախյան պատերազմում իրենց կյանքի գնով ապահովեցին այսօրվա մեր խաղաղորը։ Տղաներն իրենց հայրենասիրական ու մարդկային կերպարով օրինակ դարձան հայրենիքի ապագա պաշտպանների դաստիարակության համար։ Ինքը շատ էր սիրում զինվորական դառնալ, զինվորական պարտականություն կրել, ինքը շատ-շատ, որ ասում է, ասեց մամա բանակս, որ ավարտեմ, ինձ պահելու են, ստեղ չեմ գտնում, ինքը տանկի նշանառու էր արտակերտում, չեմ գալու, մամ, ինձ պահելու են, ստեղ լացեցի, ասի Արման չան, ես նման բան, ես չեմ կարա, դու չես մնա ատեղ, դու կգաս տուն, ինչ կուզես ստեղ կշարնակես, ինչ կուզես ստեղ կանես, ասես մամը տեղ կամ չեմ կարա, ծառայեմ, ես կմնամ ստեղ։
Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված տղաների մասին պատմությունները մեզ ամեն պահ կհիշեցնեն նրանց խրագործությունների մասին։ Նորուշ կտան վերստին արժևորելու մեր ունեցածը եւ առաջ շարժվելու, կրթվելու, արարելու եւ հայրենիքը հզորացնելու գործում։ Օրմա Խաչատրյանը զոհվել է իբրս մեր երկրի եւ մենք պետք է կարողանանք նման բաներով ոգելերենք մեր զոհվածների հասարակական կողքերին լինենք միշտ, որ իրանց մենակ չի զգան։ Հոլք է տղերքին ավերժի շատակ։ Այն դասասենյակները, որտեղ Համլետն ու Արմանն են սովորել, կոգեշնչեն աշակերտներին, լինելու հայրենատեր եւ ազգային արժեհամակարգն իրենց մեջ կրող քաղաքացիներ, որոնք կգիտակցեն. Գիտելիքն ու կրթությունն են այն ուժը, որով մեր երկիրը կկարողանա զարգանալ ու հաղթահարել առկա մարտահրավերներն ու խնդիրները։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Մայրաքաղաքի բակային տարածքներում այս պահին աշխատանքներ են տարվում տարբեր ուղղություններով, դրանց հիմքում դրված է Երևանի համաչափ զարգացումն ապահովելու սկզբունքը։ Աջապնեկում եւ Դավթարշենում քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը ծանոթացել է ծրագրերի ընթացքին դիտարկել նոր նախագծեր, որոնք եւս գործնական փուլ կմտնեն։ Երևանյան բակերում այս օրերին լայն թափով ընթացող բարեկարգման աշխատանքները մեկ նպատակ ունեն՝ հարմարավետ ու կանաչապատ միջավայր ապահովել բնակիչների համար։ Ծրագրերի ընթացքին աշխատանքային այցերի շրջանակում ծանոթանում է Երևանի քաղաքապետը։ Քաղաքային տնտեսության տարբեր ոլորտների պատասխանատուների ուղեկցությամբ քաղաքապետ Սարգսյանն այս անգամ Աջափնյակ եւ Դավթաշեն վարչական շրջաններում էր։ Աջափնյակի խիտ բնակեցված 16-րդ թաղամասի առաջին շղթան ամբողջությամբ բարեկարգվում է։ Այս պահին ընթացքի մեջ են կանաչապատման աշխատանքները։ Համայնքի նախաձեռնած ծրագրի շրջանակում թաղամասում բնակիչների հանգստի համար ապահովվել են լիարժեք պայմաններ։ Սրանից են կոմի չապետ բակին մաքրություն, խաղահրապարակներ, ջրեր։ Բորոքման նոր համակարգ կանցկացվի նաև 16-րդ թաղամասի երկրորդ շղթայում։ Այն հնարավորություն կտա կանաչապատման ծավալուն աշխատանքներ տանել բակային տարածքում։ Բնակիչներից ունենք առաջարկություններ, խնդրանքներ, որ նաև այս հատվածը, երկրորդ շղթան, բորոքման ցանցը ավտոմատացնենք։ Ավտոմատացումը բերելու է նրան, որ մենք ունենալու ենք համատարած գազոն առաջի հերթին, իսկ գիտենք գազոնը նորից կրկնեմ, դա փոշի կլանող ամենամեծ նաև ուրեմն ֆունկցիաներից մեկն է կատարում կանաչապատման։ 16-րդ թաղամասի ֆուտբոլի խաղադաշտը ևս կբարեկարգվի։ Առաջարկը փոքրիկ ֆուտբոլասերներինն էր, որոնք քաղաքապետ Հրաչյա Սարգսյանին անձամբ ներկայացրեցին պայմանները։ Այսօր ձեր բակն է կբարեկարգենք, հետո ձերն ամենալավը կլինի։ Ուտա հաստատ։ Քաղաքապետին առաջարկեցիք, որ մեր խաղադաշտը սարքեն, եւ քաղաքապետը խոստացավ, որ մյուս տարի անպայման կսարքեն մեր խաղադաշտը։ Դավթաշեն վարչական շրջանում ծանոթանալով կենտրոնական այգու պայմաններին Երևանի քաղաքապետը հանձնարարեց հանգստի այս գոտին ևս ներառել բարեկարգման ծրագրերում։ Այգում կան գործեր, որը պիտի անենք, արդիականացնենք, սիրունացնենք, մայթերը, եզրակարերը, խմելու ջուր ունենանք ժողովրդի համար, որովհետև ուզում են հենց իրենք էլ քնտրել են։ Մայրաքաղաքում իրականացվող ճանապարհաշինական ծրագրերի շրջանակում առանձնակի է կարևորված գրունտային ճանապարհների նորոգումը։ Հողային պաստառով այս փողոցները ոչ միայն դառնում են լիարժեք երթևեկելի, այլև կարևոր դերակատարում են ունենում երթևեկության բեռնաթափման համար։ Դավթաշենում ևս նմանատիպ մեկ ճանապարհ է կառուցվում։ Այս ճանապարհը, որ կառուցում ենք, առաջին եւ երկրորդ թաղամասերի հոսքերն ենք ավելի խցանումներից փրկում, նմանատիպ ունենք Միքայելյանը Սևակին կապողը, որ ամբողջությամբ Միքայելյան փողոցի ծանրաբեռնվածությունն են թեթևացրել, նմանատիպ ունեն Չենգավիթում, ներքին Չարբախում առաջին անգամ են կառուցել ճանապարհներ, երևի ներքին Չարբախի կառուցումից հետո։ Ու դեռ շարունակական են լինելու, մենք գտնում ենք ճանապարհներ, որոնց միջոցով կարողանալու են քաղաքի ծանրաբեռնվածությունը թեթևացնել։ Լայն թափով իրականացվող աշխատանքներին զուգահեռ նախանշվում եւ նախագծվում են նոր ծրագրեր։ Քաղաքապետ Հրաչյա Սարգսյանն աշխատանքային խորհրդակցության ժամանակ հանձնարարել է գործնական ընթացք տալ դիտարկվող նախագծերին։ Կանաչապատումը ձեզ դրա մասին արդեն կասի, որտեղ է, այդ ֆիքսենք 16-րդ թաղամասի երկրորդ շղթայի ոռոգման համակարգի վերակառուցում պետք է իրականացվի, այնտեղ խնդիրներ կան, դա կամ այս տարի պարոն Բեգույան կամ չգիտեմ հասցնեք գարնասկիզբ, այդ մի հատ քննարկեք, բայց որպես հանձնարարական ֆիքսեք։
Միացյալ Նահանգների նախկին ղեկավար Դոնալդ Թրամփը կարող է 2024 թվականին կրկին մասնակցել ԱՄՆ-ի նախագահի ընտրությանը։ Այդ մասին հայտնել է նրան նախկին օգնականը վերջին հարցումների համաձայն Թրամփին, նախագահի թեկնածու է տեսնում հանրապետականների գրեթե 60%-ը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ռուսաստանը լայնածավալ զորավարժություններ է սկսել մի քանի դաշնակից երկրների, այդ թվում Չինաստանի մասնակցությամբ, ինչը վկայում է Մոսկվայի և Պեկինի հարաբերությունների ամրապնդման մասին, Միացյալ Նահանգների հետ լարվածության ֆոնին։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին նշել է, որ Զապորոժիայում ռուսական զորքերի կողմից օկուպացված և վերջին շաբաթներին ռմբակոծված ատոմակայանի ֆիզիկական ամբողջականությունը խախտվել է։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենն ասել է, որ Չինաստանը պետք է պատասխանատվություն կրի ույղուրների ցեղասպանության համար։ Հայտարարությունն արվել է ՄԱԿ-ի զեկույցի հրապարակումից հետո, որտեղ նկարագրված են ասիական տարածաշրջանում մարդկության դեմ հնարավոր հանցագործությունները։ ՅՈՒՆԵՍԿՕ նահազանգ է տարածել, որ ամբողջ աշխարհում մոտ 244 միլիոն երեխա դեռևս դպրոց չի հաճախում։ 6-ից 18 տարեկան այդ երեխաների ավելի քան 40%-ը, մոտ 98 միլիոն, ապրում է Աֆրիկայում, 20.2%-ը Նիգերիայում, 10.5%-ը Եթովպիայում, 5.9%-ը Կոնգոյի Դեմոկրատական Հանրապետությունում և 1.8%-ը Քենիայում։ Նոր սահմանադրությունը, որը հաջորդ կիրակի հանրաքվեի կդրվի Չիլիում, կարող է երկիրը վերածել բազմազգ պետության։ Երկրում նոր սահմանադրության ընդունումը հնարավորություն կտա քաղաքական և ֆինանսական ինքնավարություն շնորել բնիկ ժողովուրդներին։ Չինական Չենդու քաղաքում, որն ունի մոտ 20 միլիոն բնակիչ և գտնվում է երկրի հարավ-արևմուտքում, իշխանությունների որոշմամբ նոր խստացված սահմանափակումներ կգործեն COVID-19-ի նոր բռնկումը կասեցնելու համար։ Եվրոպական տիեզերական գործակալության տվյալներով Պակիստանի ավերիչ ջրհեղեղները, որոնք ամենասարսափելին են երկրի պատմության մեջ, առաջացել են սովորականից 10 անգամ ավելի ուժեղ մուսոնային անձրևների պատճառով։ Բրազիլական Ամազոնում հրդեհները օգոստոսին ռեկորդային ցուցանիշ են գրանցել, նախորդ տարվան նույն ամսվա համեմատ աճելով 18%-ով։ Տիեզերական հետազոտությունների ազգային ինստիտուտի տվյալներով օգոստոսի 22-ին գրանցվել է առնվազն 3358 հրդեհ, ինչն աննախադեպ թիվ է 2007 թվականի սեպտեմբերից ի վեր։ Էլ Սալվադորում մարդիկ նշում են կրակի դեմ պայքարի օրը։ Հարյուրավոր երիտասարդներ հավաքվել են Էլ Սալվադորում մասնակցելու տարածաշրջանում ավանդական խաղին՝ հրեգնդակների հետ պայքարին։ Նեջապա քաղաքի բնակիչները կարծես հրաբխից դուրս եկող շիկացած քարեր լինեն։ Նրանք ամեն տարի իրար վրա կրակե գնդիկներ են նետում։ Այս ավանդույթն իրենց մոտ դարավոր ծես է համարվում։ Ճապոնացի և Պերուացի հնագետների խումբը հարավամերիկյան երկրի հյուսիսում գտնվող ծիսակատարությունների վայրում հայտնաբերել է 3000-ամյա քահանայի գերեզման պատրաստված խեցիներից։ Բացի այդ գերեզմանում հայտնաբերվել են նաև երաժշտական գործիքներ։ Այսքանն էինք նախատեսել այս ժամի համար, հետևեք ազատ լուրերի հիմնական թողարկմանը ևս առայժմ։